զգացողությունը, so that we may know your will through your word. որպեսզի մենք քո կամքը ճանաչենք քո խոսքի միջոցով։ In Jesus Christ's name we pray, Abba Father. Հայր Աստված, մենք աղոթում ենք Հիսուս Քրիստոսի անունով։ Amen and amen. Ամեն եւ ամեն։ Here David the king, he writes this psalm and he says to God, search me, O God. Այստեղ Դավիթ թագավորը գրում է Սաղմոս եւ ասում է փորձի ինձ ով Աստված։ Normally we have our own heart and it doesn't talk about the physical heart, it talks about the human heart, which means our inner self. Այստեղ կոնկրետ ֆիզիկական սրտի մասին չի խոսում, այլ խոսում է մեր ներսի մարդու հետ։ He's speaking to God and he's asking the God to search him and know his heart. Նա խոսում է Աստծո հետ եւ ասում է, որ փորձի իրեն եւ ճանաչի իր սիրտը։ Because God is all knowing, but we as human, we do not know all things. Քանի որ Աստված ամենագետ է, բայց մենք որպես մարդկային էակներս մենք չգիտենք Sometimes when we look into our own hearts, we may not find things as God can. Երբեմն երբ որ նայում ենք մեր սրտերին, մենք չենք կարողանում մեր սրտերից այնպիսի բաներ գտնենք ու տեսնենք, ինչպես որ Աստված է անում։ Because the human tendency is each one thinks they are right. Որտեղ մարդիկ հակված են մտածել, որ իրենք ճիշտ են։ They think they are good. Նրանք մտածում են, որ իրանք բարի են։ They think there's nothing wrong with them. Մտածում են, որ ոչինչ իրանց մեջ սխալ չկա։ Because they justify every thought that they have and every deed that they do. Որովհետև նրանք իրենց ամեն մտածմունքը արդարացնում են եւ իրենց ամեն արարքը արդարացնում են։ Because when a person does something, of course they don't do it knowing that it is wrong. Որտեւ եթե մարդ ինչ-որ բան է ասում, եթե մարդ ինչ-որ բան է անում, չի անում իմանալով, որ այն սխալ է։ I'm talking about believers, not the unbelievers or the wicked people. Ես խոսում եմ հավատացյալների մասին, այլ ոչ թե անհավատների կամ չար մարդկանց։ Of course, the wicked people, they do things which is wrong knowingly. Իհարկե չար մարդիկ անում են բաներ, որոնք գիտեն, որ չար են ու սխալ են։ But the believers who are, born again, they do sometimes things which are wrong, but for them it is right. Բայց հավատացյալները երբեմն անում են բաներ, սխալ բաներ, որոնք իրենք մտածում են, որ ճիշտ են։ And that's why here the psalmist says, search me, O God, and know my heart. Դրա համար այստեղ Սաղմոս 2-ն ասում է փորձի ինձ ով Աստված եւ ճանաչիր իմ սիրտը։ Try me and know my thoughts. Քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները։ And see if there be any wicked way in me and lead me in the way everlasting. Եվ տես թե որ չար ճանապարհում լինեմ եւ առաջնորդին ինձ դեպի հավիտենական ճանապարհը։ If at all anyone can find something wrong, it is God. Եթե ինչ-որ մեկը կարող է ինչ-որ սխալ բան բացահայտել կամ գտնել, դա միայն Աստված է։ Some people say God doesn't see the wrong in us. Երբեմն որոշ մարդիկ ասում են, որ Աստված սխալ բաները մեր մեջ չի տեսնում։ God loves us unconditionally. Աստված առանց պայմանների է մեզ սիրում։ But interestingly, when you read the Bible and search the Bible throughout from Genesis to Revelation, Բայց հետաքրքրան շարժը այն է, որ երբ որ կարդում ենք Աստվածաշունչը եւ ուսումնասիրում ենք ծննդոցից մինչեւ հայտնություն, you will not find this concept of unconditional love. Երբեք չենք տեսնի այն հասկացությունը սեր առանց պայմանների։ Every promise of God is with condition. Ամեն Աստծո ամեն խոստումը ունի պայման։ Every blessing of God is with condition. Աստծո ամեն օրհնությունն ունի պայման։ Even the salvation is based on condition. Նույնիսկ փրկությունն է հիմնված պայմանի վրա։ If you believe, you will be saved. Եթե դու հավատաս, If you don't believe and receive Jesus as your Lord and Savior, you are already condemned. Եթե դու չհավատաս եւ չընդունես Տիրոջը որպես քո Տեր ու Փրկիչ, դու արդեն դատապարտված ես։ Moreover, regarding this topic of God seeing the wrong in people, Ամեն ավելին այս հարցում թե որ Աստված տեսնում է սխալ բաները մարդկանց մեջ։ in the New Testament, in the book of Revelation, to the churches, when Jesus gives this message through the angel, Երբ որ հայտնության գրքում Հիսուսը տալիս է падգամը եկեղեցի եկեղեցիներին հրեշտակի միջոցով, to every church he says, I know your works. ամեն եկեղեցուն նա ասում է ես գիտեմ, ես ճանաչում եմ քո գործերը։ I'm not pleased with this, I'm not happy with what you have done or doing. Ես գոհ չեմ ձեր արածներից կամ ես գոհ չեմ այն բաներից, որ դուք ինչ եք անում։ So therefore, God does see the wrong in people. Այսպիսով տեսնում ենք, որ Աստված տեսնում է սխալ բաները մարդկանց մեջ։ Why is seeing the wrong in the people? Բայց ինչի է նա տեսնում սխալ բանը մարդու Because մեջ։ he's a loving father, he wants the right to be done through his children. Որովհետև նա սիրող հայր է եւ ուզում է, որ իր զավակները ճիշտ բաներ անեն։ And therefore, God sees everything. Դրա համար Աստված տեսնում է ամեն ինչ։ The Bible also says, in man sees the face, but God sees the heart.
Աստվածաշունչն ասում է, որ մարդը երեսն է տեսնում, իսկ Աստված սիրտն է տեսնում։ That's how God chose David as the king. Եվ ահա թե ինչի հիման վրա Աստված ընտրեց Դավիթին որպես հագավոր։ So knowing that, David is praying this prayer. Իմանալով դա Դավիթը այս երգն է երգում, այս աղոթքն է անում։ God, you search my heart. Ասում է Աստված քննիր իմ, ճանաչիր իմ սիրտը, Because the heart is very important. որովհետև սիրտը շատ կարևոր է։ So in Genesis chapter 6 verse 5 we read this. Ծննդոց 5-րդ գլխում մենք ասում ենք հետևյալը. When God created man in his own likeness and in his own image. Երբ որ Աստված ստեղծեց մարդուն իր իսկ So նմանությամբ that he may live according to God's will. որպեսզի մարդը կարողանա ապրել համաձայն Աստծո կամքի։ But what happened in Genesis chapter 6:5 we read this. Եվ ինչ է պատահում ծննդոց 6-րդ գլխում, And God saw that the wickedness of man was great in the earth, and that every imagination of the thoughts of his heart was only evil continually. ծննդոց 6-ի 5-րդ խոսքն է կարդում, եւ Եհովան տեսավ, որ շատացել էր մարդկանց չարությունը երկրի վրա, եւ նրանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ And we know the story that because of this, God destroyed the whole earth, but he kept Noah and his family. Եվ մենք գիտենք, որ դրա սրա պատճառով Աստված ոչնչացրեց բոլոր մարդկանց այդ ժամանակում, բայց պահեց Նոյի ընտանիքը։ And through them, he started a new generation Եվ նրանց միջոցով to fill the earth. նա սկսեց նոր սերունդ երկիրը բնակեցնելու համար։ But still, because the sin has entered mankind, the same thing was continuing. Բայց քանի որ արդեն մեղքը մտել էր մարդու մեջ, այդ պատմությունը, մեղքի պատմությունը նորից սկսեց շարունակվել։ In Jeremiah chapter 17 verse 9 to 10 we read this. Երեմիա մարգարեության 17-րդ գլխում Jeremiah chapter 17 verse 9 to 10. 19-10-րդ խոսքերը The heart is deceitful above all things and desperately wicked. Who can know it? I, the Lord, search the heart. I try the reins, even to give every man according to his ways and according to the fruit of his doings. Խորամանկ է սիրտը Երեմիայի 17-ի 9 եւ 10-րդ խոսքերը։ Խորամանկ է սիրտն ամենից ավելի եւ ապականված։ Նրան ով կարող է հասկանալ։ Ես Տերս քննում եմ սիրտը, փորձում եմ երիկամունքը, որ տամ մարդի սիրտ ճանապարհներին համեմատ եւ իր գործերի պտղին համեմատ։ So since the heart is so important, that's why in Proverbs chapter 4 verse 23, Solomon writes like this. Քանի որ սիրտը շատ կարեւոր է, դրա համար առակացում Սողոմոնը գրում է հետեւյալը. Keep your heart with all diligence, for out of it are the issues of life. Chapter 4 verse 23. 4-րդ գլխի 23-րդ խոսքը. Ամեն զգուշությունից առավել զգուշացիր քո սրտին, որ նրանից է կյանքի երգը։ It says that you have to guard your heart because out of it are the issues of life. Նա ասում է, որ պետք է հսկենք մեր սիրտը, որովհետև ամեն մի խնդիր դրանից է In գալիս։ other words, you have to protect your heart. Այսինքն այդ խոսքերով ասած դու պետք է պահպանես քո If սիրտը։ there is something valuable, you will protect it. Եթե ինչ-որ արժեքավոր բան լինի, դու կպահպանես այն։ And here he says you have to protect your heart because out of it are the issues of life. Եվ այստեղ ասում է դու պետք է պահպանես քո սիրտը, այս թարգմանության մեջ զգուշությամբ պետք է զգուշանաս քո սրտից, որտեղ նրանից է կյանքի ելքը։ Matthew chapter 15 verses 19 to 20, Jesus is speaking these words. Մատթեոս 15-րդ խոսքում գլխում Matthew chapter 15 verses 19 to 20. 19 եւ 20-րդ խոսքերում հետեւյալն է ասում. For out of the heart proceed evil thoughts, murderers, adulteries, fornications, theft, false witness, blasphemies. These are the things which defile a man, but to eat with unwashed hands defiles not a man. Որովհետև սրտից դուրս են գալիս չար խորհուրդներ, սպանություններ, շնություններ, փորլուկություններ, գողություններ, սուտ վկայություններ, հայհոյություններ, սրանք են մարդին պղծողը, բայց անլվա ձեռով ուտելը մարդին չի պղծում։ So here's people were accusing Jesus and his disciples for not washing their hands before they eat. Այստեղ մարդիկ մեղադրում են Հիսուսին եւ իր աշակերտներին նրա համար, որ նրանք ուտելուց առաջ չէին լվում իրենց ձեռքերը։ According to that tradition, it is defiling the body. Որովհետև ըստ իրենց ավանդույթի այն ապականում է մարմինը։
or defiling themselves. Կամ իրենք հենց իրենց է But ապակում։ Jesus explains that this does not defile, but the things which proceed out of the heart, it defiles the person. Բայց Հիսուսը ասում է, որ սրանք մարդին չեն պղծում, բայց վերևում նշվածներն են մարդին He պղծում։ also lists what are the things which proceeds out of the heart. Եվ նա նաև ցուցակագրում են բաները, որոնք դուրս են գալիս սրտից, Evil thoughts. չար մտքեր։ Every evil thought, before anything becomes an action, it starts with thought. Նախքան ինչ որ մի բան գործողության դառնալը, այն սկսում է չար խորհրդից։ So before you kill a person, you think about killing the person. Նախքան դու մեկին կսպանես, դու կմտածես նրան սպանելու մասին։ Before you think about, or before you do any action, it starts with the thought. Ցանկացած գործողություն սկսելուց առաջ դու մտածում ես այդ So evil գործողության մասին։ thoughts, murderers, adulteries, fornication, theft, false witness, blasphemies, all these things, it proceeds out of the heart. Այս բոլոր բաները, չար խորհուրդները, սպանությունները, շնությունները, պոռնկությունները, գողությունները, սուտ վկայությունները եւ հայհոյությունները դուրս են գալիս սրտից։ So that's why the heart is very important, and it's very important to guard our heart. Դրա համար սիրտը շատ կարեւոր է եւ շատ կարեւոր է պահպանել սիրտը զգուշությամբ։ We have to keep our heart clean and pure. Մենք պետք է մեր սիրտը մաքուր եւ անարատ պահենք։ But the unfortunate thing is, human being doesn't have that ability to keep their own hearts clean and pure. Բայց ցավոք սրտի մարդիկ չունեն կարողություն իրենց սիրտը մաքուր եւ անարատ պահելու։ Because we have already seen in Jeremiah chapter 17 that we read that heart is the wicked. It is wicked. It is deceitful above all things. Որովհետեւ մենք Երեմիայում կարդացինք, որ խորամանկ է սիրտն ամեն բանից ավելի And desperately wicked, it says. եւ ապականված։ And therefore, you know what God did? God has given us a new heart. Տեսեք ինչ արեց Աստված։ Աստված տվեց մեզ նոր սիրտ։ That's what we read in Ezekiel chapter 11 verses 19 to 20. 11-րդ գլխում Եզեկիելի կարդում ենք հենց սրա See, մասին։ the Christian living is not by our own effort. Քրիստոնեական ապրելաոճը մեր սեփական ուժերով չէ։ It's not by our own self-control. Մեր սեփական ժուժկալությամբ չէ։ God is the one who works in us and makes us and helps us to do what He wants us to do. Աստված է որ գործում է մեր մեջ եւ մեզ անել է տալիս այն ինչը որ ինքն է ուզում։ By ourselves we cannot do the things which God can do. Ինքնուրույն մենք չենք կարող անել այն բաները, որոնք Աստված է մեզանից ուզում։ And that's why God Himself did this, and this is the promise that He promised in the Old Testament period. Եվ ահա նա այս խոստումը տվեց 5 կտակարանյան ժամանակաշրջանում։ In Ezekiel chapter 11 verses 19 to 20 we read this. Եզեկիել 11-րդ գլուխ 19 եւ 20-րդ խոսքերը։ And I will give them one heart, and I will put a new spirit within you, and I will take the stony heart out of their flesh, and I will give them a heart of flesh, that they may walk in my statutes and keep mine ordinance and do them, and they shall be my people, and I will be their God. Եվ Եզեկիել 11-րդ գլուխ 19 եւ 20-րդ խոսքերը։ Եվ նրանց պիտի մեկ սիրտ տամ, եւ նոր հոգի պիտի դնեմ նրանց ձեր ներսումը, եւ պիտի հեռացնեմ քարի սիրտը նրանց մարմնից, եւ նրանց մի մսի սիրտ տամ, որպեսզի իմ օրենքները գնան եւ իմ իրավունքները պահեն եւ նրանց կատարեն, եւ որ նրանք ինձ համար ժողովուրդ լինեն եւ ես նրանց համար Աստված լինեմ։ So here he talks about, he says that I will give them one heart, and I will put a new spirit within you. Այստեղ ինքը ասում է եւս մեկ անգամ, ես նրանց նոր մեկ սիրտ պիտի տամ եւ նոր հոգի պիտի դնեմ ձեր ներսումը։ A new heart and new spirit. Նոր հոգի եւ նոր սիրտ։ And what is the purpose of this new heart and the new spirit? Եվ նպատակը ո՞րն է այս նոր սրտի եւ նոր հոգու։ So why did God give this new heart and new spirit? Ինչի Աստված տվեց այս նոր հոգին ու նոր սիրտը։ God Himself explains Աստված հենց ինքն է in բացատրում verse 20 20-րդ խոսքում, that they may walk in my statutes and keep my ordinance and do them. որպեսզի իմ օրենքներումը գնան եւ իմ պատվի իրավունքները պահեն եւ նրանց կատարեն։ So when they do them, then He declares, and they shall be my people. Եվ երբ որ նրանք սա անեն, ապա նրանք կլինեն ինձ համար ժողովուրդ։ In other words, those people who walk in God's statutes and those people who keep God's ordinance and those people who do what God says, they are the people of God. Այդ խոսքերով ասած այն մարդիկ, ովքեր
իր օրենքներումը կգնան եւ իր իրավունքները կպահեն, Աստված նրանց իրեն So ժողովուրդ this is the կհամարի։ definition of the people of God. Սա է Աստծո ժողովրդի սահմանումը։ It is not a title that you give to a group of people, Սա մի ինչ-որ տիտղոս չէ, որ դու տալիս ես մարդկանց մի խմբի, but it is defined by God Himself. բայց սա սահմանվում է հենց Աստծո կողմից։ That's why in Matthew 7, chapter 21, we read that in those days, in that day, in that last day, the final day, the great day, many people come to me, but I will say, I never knew you. Դրա համար մենք Մատթեոս chapter 7 Chapter 7, 21, you don't have to read. Դրա համար Մատթեոս 7-րդ գլխում ասում է, որ շատերը կգան եւ ինձ Տեր կկոչեն, բայց ես You կասեմ know the same famous verse where Jesus says that not all those who call me Lord, Lord will enter the heaven, but those who do the will of my Father. Հենց սա այն նույն համարն է, որ ասում է ոչ բոլորը ով ինձ Տեր է կանչում կմտնի Աստծո թագավորություն, այլ նրանք ովքեր կատարում են հոր կամքը։ Those who do, Այսինքն ովքեր որ կատարում են, not those who say Lord, Lord, այլ ոչ թե նրանք ովքեր ասում են կանչում են Տեր Տեր, but those who do the will of the Father. նրանք ովքեր անում են Տիրոջ կամքը։ What is the will of the Father? The same passage Jesus explains. Եվ որն է հոր կամքը, միևնույն հատվածում Հիսուսը բացատրում է, Therefore, those who hear my word and do them, they are compared to a wise man who built his house on the rock. նրանք ովքեր լսում են խոսքը եւ համարվում են համեմատվում են այն մարդու այն իմաստունի հետ, ով կառուցում է իր տունը ժայռի վրա։ And what is the will of the Father? The will of the Father is to do what Jesus says. Եվ որն է հոր կամքն է անել այն ինչ Հիսուսն է ասում։ Because Jesus said, the words that I speak to you, they are not mine, it is the Father's. Որովհետեւ Հիսուսն ասում է, որ այն խոսքերը, որոնք ես խոսեցի, իմը չեն, այլ հորն են։ So when you do what Jesus says, you are fulfilling the will of the Father. Այսինքն, երբ որ դու անում ես այն ինչ որ Հիսուսն է ասում, դու կատարում ես հոր կամքը։ So those who do, they fulfill the will of the Father and they will enter heaven. Եվ նրանք ովքեր անում են, նրանք կատարում են հոր կամքը եւ նրանք կմտնեն երկնքի And թագավորություն։ they are the people of God. Եվ նրանք են Աստծո ժողովուրդը։ And therefore, God wants His people to enter heaven, and that's why He has given us new heart and new spirit. Դրա համար Աստված ուզում է, որ իր ժողովուրդը մտնի երկինք։ Դրա համար ինքը մեզ տվեց նոր սիրտ եւ նոր հոգի։ But the problem here is, even after giving the new heart and the new spirit, now a believer has a free will to choose. Բայց խնդիրը նրանում է, որ նույնիսկ Աստված երբ տալիս է նոր սիրտ եւ նոր հոգի, հավատացյալը ունի ընտրության իրավունք։ The difference between a believer and an unbeliever is, Հավատացյալի եւ անհավատի տարբերությունը կայանում է նրանում։ an unbeliever, even if he wants to live a holy and righteous life, he cannot. Անհավատը, եթե նույնիսկ ուզենա աստվածային աստվածապաշտ կյանք ապրի, չի կարող ապրել։ Because he is bound to sin and he's a slave to sin and wickedness. Որովհետեւ նա չարության եւ մեղքի ստրուկ է։ But for a believer, he has been delivered and set free from sin, but now he has a choice whether to live by the Spirit or live by the flesh. Բայց հավատացյալը մեղքից եւ չարությունից ազատագրվել է եւ նա արդեն ընտրություն ունի ընտրելու արդյոք ապրի Տիրոջ կամքի մեջ թե ոչ։ And that's why Paul in Romans chapter 8 verse 3 to 4 and 5 to 8 and 12 to 14, these are the verses we're going to look at. Now he explains to a believer what God has done and what we should do. Հռոմեացիս 8-րդ գլխում ասում է թե ինչ է արել Աստված եւ ինչ մենք պետք է անենք որպես հավատացյալներ։ There are generally two categories of people. Եկա մարդու երկու տիպ։ Or I can say two groups of school of thoughts. Մարդկանց կամ school of thoughts. Yeah, two group of ideologies or ideas. Իդեոլոգիայի կամ գաղափարախոսության երկու դպրոց կա։ One group says everything is done by God. Մի խումբը ասում է որ ամեն ինչ արված է Աստծո կողմից։ We don't have any part in it. Մենք ոչ մի մասն ու բաժին չունենք դրանում։ And there's another group which says that we have to do everything, God can only help those who help themselves. Մյուս խումբն էլ ասում է որ մենք պետք է ամեն ինչ անենք եւ Աստված օգնում է նրանց, ովքեր իրենց են օգնում։ So both are right in one way, but it's not either this or that. Այսինքն երկուսը ունեն իրենց մեջ ճշմարիտ բաներ, բայց It's not either this or that. Բայց ոչ նա է, ոչ նա է։ Christianity is God is working in us and we have to work along with God. Քրիստոնեությունը այն է, Աստված քայլում է մեր մեջ եւ մենք պետք է նրա հետ քայլենք։ That's why the famous verse in Philippians chapter 2 verse 12 we read
the following. Ֆիլիպեցիների երկրորդ գլխում կարդում ենք հետևյալը. After Paul tells the believers to work out their own salvation with fear and trembling, Երբ որ Պողոս Արաքյանն ասում է, որ ահով եւ դողով պահպանեք ձեր փրկությունը, then he says, հետո նա ասում է, որ verse 13, sorry, verse 14, verse 12 and 13. Philippians chapter 2, verses 12 and 13. Ֆիլիպեցիս երկրորդ գլխի 12-13-րդ խոսքերը. Therefore, my beloved, as all of you have always obeyed, not as in my presence only, but now much more in my absence, work out your own salvation with fear and trembling. Philippians chapter 2, verses 12 and 13. Կարդամ Ֆիլիպեսների երկրորդ գլխի 12 եւ 13-րդ խոսքերը. Հետևաբար իմ սիրելիներ, ինչպես միշտ հնազանդ եք եղել, ոչ միայն իմ ներկայությամբ Yes. Հետևաբար իմ սիրելիներ, ինչպես միշտ հնազանդ եք եղել, ոչ միայն իմ ներկայությամբ, այլ առավել եւս հիմա իմ բացակայությամբ, ահով ու դողով գործադրեք ձեր փրկությունը, որովհետեւ եւ կամենալը եւ կատարելը Աստված ինքն է, որ գործում է ձեր մեջ իր բարեհաճության համաձայն. So verse 12 he says, my beloved, as all of you have always obeyed, not as in my presence only, but now much more in my absence, work out your own salvation with fear and trembling. Հետևաբար իմ սիրելիներ, ինչպես միշտ հնազանդ եք եղել, ոչ միայն իմ ներկայությամբ, այլ առավել եւս հիմա իմ բացակայությամբ, ահով ու դողով գործադրեք ձեր փրկությունը. Now he tells the believers as if that it is their work, they have to do it. Այստեղ կարծես թե հավատացյալների պարտականությունն է, որ իրենց բաժինը անեն. Work out your own salvation with fear and trembling, he says. Ահով ու դողով գործադրեք ձեր փրկությունը, այստեղ ասում է Պողոս Առաքյալը. The very next verse, verse 13, he says, for it is God which works in you both to will and to do of his good pleasure. Որ հենց հաջորդ համարում ասում է, որտեղ եւ կամենալը եւ կատարելը Աստված ինքն է, որ գործում է ձեր մեջ իր բարեհաճության համաձայն. Therefore, you see, God is working in us and we have to work out our own salvation. Տեսեք, Աստված գործում է մեր մեջ եւ մենք պետք է գործադրենք մեր փրկությունը. So that is what I meant when I said that it is not either this or that, we need both. God will work in us and we have to work out our own salvation. Դրա համար ես հենց սկզբից ասացի, որ ոչ այն խմբի, որ ոչ այն խումբն է լիարժեք ճիշտ, ոչ այն խումբն է լիարժեք ճիշտ, այսինքն մենք Աստված գործում է եւ մենք պետք է գործադրենք մեր փրկությունը, մենք էլ մեր բաժինը պետք է անենք. In Romans chapter 8 verse 3 to 4, Paul explains what God has done. Ռոմեացիս 8-րդ գլխում Պողոս Առաքյալը բացատրում է, թե Աստված ինչ է արել մեզ համար. Verses 3 and 4. 3 եւ 4-րդ խոսքերը. For what the law could not do, in that it was weak through the flesh, God sending his own Son in the likeness of sinful flesh, and for sin condemned sin in the flesh, that the righteousness of the law might be fulfilled in us, who walk not after the flesh, but after the Spirit. Որովհետև այն որ անկարելի էր օրենքի, որ տկար էր մարմնի պատճառով, Աստված իր որդին ուղարկելով մեղքի մարմնի նմանությունով եւ մեղքի համար մեղքին դատապարտեց այն մարմնումը. So here he explains the law could not do something which God himself did. Այստեղ ասում է, որ օրենքը չէր կարող անել այն, ինչ որ Աստված արեց. The law was not weak, but the flesh was weak, and therefore the flesh could not do what law was required of us. Օրենքը թույլ տկար չէր, այլ մարմինն էր տկար. Դրա համար մարմինը չէր կարող անել այն, ինչը որ օրենքն էր պահանջում. So the hindrance for the humanity to keep the law was the flesh. Օրենքը պահպանելու խնդիրը մարդկության համար դա մարմինն է. Law is good, law is spiritual, but man is not good, man is not spiritual. Օրենքը բարի է, օրենքը հոգևոր է, բայց մարդը բարի չէ եւ մարդը հոգևոր չէ. And therefore he says the law could not do in that it was weak through the flesh. Դրա համար այստեղ ասում է, որ օրենքը չէր կարող անել այն, որտեղ մարմինը տկար էր. Because of the flesh, the law was weak. Մարմնի պատճառով օրենքը թույլ էր. And therefore God sent his own Son in the likeness of sinful flesh, for sin condemned sin in the flesh. Դրա համար Աստված ուղարկելով մեղքի մարմնի նմանությամբ եւ մեղքի համար
իր որդուն, մեղքին դատապարտեց այն մարմնումը։ So to overcome that flesh, what God did, God sent His Son in the flesh. Մարմինը հաղթահարելու համար Աստված ինչ արեց, Աստված ուղարկեց իր որդուն մարմնի տեսքով, մարմին հագած։ So that the Son will condemn sin in the flesh. Որպեսզի որդին դատապարտի մեղքը մարմնի մեջ։ And that's what He did on the cross of Calvary. Եվ հենց նա արեց այդ ամենը Գողգոթայի խաչի վրա։ So He condemned His sin in His flesh. Նա դատապարտեց մեղքը իր մարմնի մեջ։ And that the righteousness of the law might be fulfilled in us who walk not after the flesh but after the Spirit. Եվ օրենքի արդարությունը կատարվի մեզանում, որ մարմնավորապես չենք վարվում, այլ հոգեվորապես։ So the righteousness which can be attained through the law is now fulfilled in us. Եվ արդարությունը, որը պետք է արվի օրենքի միջոցով, կատարվում է մեր մեջ։ In us, who are us here, it talks about, it says who walk not after the flesh but after the Spirit. Մեր մեջ, այսինքն ում մեջ, ովքեր որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգեվորապես։ Then He explains in verse 5 to 8. Հետո 5-ից մինչև 8-րդ խոսքում նա բացատրում է. For they that are after the flesh do mind the things of the flesh, but they that are after the Spirit, the things of the Spirit. Որովհետև մարմնավոր լինողները մարմնի բաներն են մտածում, իսկ հոգեվոր լինողները հոգու բաներ։ So he differentiates between two kinds of people. Այստեղ նա տարբերակում է երկու տիպի մարդկանց։ The people who mind the things of the flesh Մարդիկ, ովքեր որ մարմնավորապես են մտածում, and the people who mind the things of the Spirit. եւ մարդիկ, ովքեր որ հոգեվոր հոգու բաներն են։ So this is a discernment key. Սա զանազանության բանալի է։ So by this discernment key, you can discern which people belong to the flesh and which people belong to the Այս Spirit. բանալիով դու կարող ես տարբերակել, թե որ մարդիկ են պատկանում մարմնավոր դասին եւ որ մարդիկ հոգեվոր դասին։ Because very clearly he states, for they that are after the flesh do mind the things of the flesh. Այստեղ որտեղ պարզ ասում է, որ մարմնավոր լինողները մարմնի բաներն են The մտածում։ people who are of the flesh, they always think about the things of the flesh. Այն մարդիկ, ովքեր մարմնավոր են, նրանք միշտ մարմնի բաների մասին են They մտածում։ mind about it. Նրանց համար դրանք կարևոր են։ But they that are after the Spirit, things of the Spirit. They mind about the things of the Spirit. Բայց հոգեվոր լինողները հոգու բաների մասին են մտածում։ And verse 6 it says, in order to be carnally minded is death. Եվ 6-րդ խոսքն ասում է, որովհետև մարմնի խորհուրդը մահ է։ But to be spiritually minded is life and peace. Եվ հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն։ Because the carnal mind is enmity against God, for it is not subject to the law of God, neither indeed can be. Որովհետև մարմնի խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքի չի հնազանդվում եւ չի էլ կարող։ So then they that are in the flesh cannot please God. Եվ նրանք, որ մարմնի մեջ են, չեն կարող Աստծուն հաճո լինել։ See, really, it's a categorical statement by Paul the Apostle. Պողոս առաքյալի կողմից սա կատեգորիկ հայտարարություն է։ So then they that are in the flesh cannot please God. Նրանք, ովքեր մարմնի մեջ են, չեն կարող Աստծուն հաճո լինել։ Those who are in the flesh, they cannot please God whatsoever. Ոչ մի ձևով այն մարդիկ, ովքեր մարմնի մեջ են, չեն կարող Աստծուն հաճելի լինել։ Because the carnal mind is enmity against God. Որովհետև մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է։ The person who has a carnal mind, it is enmity against God. Those who are enemy of God, how can they please God? Նրանք, ովքեր Աստծո դեմ թշնամի են, ինչպես կարող են Աստծուն հաճելի լինել։ Because the carnal mind, it says, it cannot subject to the law of God, neither indeed can be. Որովհետև ասում է, որ մարմնավոր խորհուրդը չի կարող հնազանդվել Աստծուն եւ չի հնազանդվում Աստծուն եւ չի էլ կարող։ In verse 12 to 14, we read this in the same chapter. Նույն գլխի 12 եւ 14 խոսքերում կարդում են. Therefore, brethren, we are debtors not to the flesh to live after the flesh. Ապա ուրեմն եղբայր պարտական են ոչ թե մարմնի պես ապրելու։ Because now he is talking to the believers who have accepted Jesus Christ and who are born again. Այստեղ նա խոսում է հավատացյալների հետ մասին, դիմում է հավատացյալներին, ովքեր որ վերստին ծնված են։ Because in the old times or in the past life, they were living according to the flesh. Որտեղ իրենց հին կյանքում իրենք ապրում էին իրենց մարմնի համեմատ։ But now you have become a believer in Jesus and you have become a child of God.
Բայց քանի որ հիմա հավատացյալ են դարել եւ դարել են Աստծո զավակ, Therefore, he says, brethren, we are debtors not to the flesh to live after the flesh. դրա համար դիմում է ասում եղբայր պարտական են ոչ թե մարմնի պես Verse 13, ապրելուն։ if all of you live after the flesh, all of you shall die. Եվ որովհետեւ եթե մարմնավորապես ապրեք կմեռնեք։ So now he is talking to the people who have been promised the eternal life. Իստեղ նա խոսում է այն մարդկանց հետ է խոսում, ում որ խոստացվել է հավիտենական կյանքը։ Paul knows what he is talking about. Այստեղ Պողոս առաքելը լավ գիտի թե ինչի Paul is well versed in the scripture of the Jewish. Պողոս առաքելը լավ գիտի սուրբ գիրքը։ He knows everything about the old covenant scripture, and also he is the one who wrote 1/3 of the New Testament. Նա լավ գիտի 5 կտակարանի մասին եւ հենց ինքը գրել է մենակ նոր կտակարանի 1/3 մասը։ So for if all of you live after the flesh, all of you shall die. Ասում է եւ եթե մարմնավորապես ապրեք բոլորդ կմեռնեք բոլորդ։ But if all of you through the Spirit do mortify the deeds of the body, all of you shall live. Բայց եթե հոգով մարմնի գործերը սպանեք կապրեք։ For as many as are led by the Spirit of God, they are the sons of God. Որովհետեւ որոնք որ Աստծո հոգովն են վարվում, նրանք Աստծո որդիք են։ So as I said before, the difference between the unbeliever and the believer is Ինչպես որ նախկինում ասացի, տարբերությունը հավատացյալի եւ անհավատի, the believer, even if he wants to live a holy life, he cannot because he is bound in sin. անհավատը եթե նույնիսկ ապրի աստվածային կյանք չի կարող, որովհետեւ ինքը մեղքի ծառա է, But the believer he has been set free from sin, but he has a free choice or free will to choose whether to live by the Spirit or by the flesh. բայց հավատացյալը ինքը ազատագրվել է այդ մեղքի կապանքի եւ հիմա ինքը ընտրություն ունի արդյոք քայլի հոգով թե հոգուց դուրս։ Then that's why here in verse 14 he says, he also gives a definition of who are the sons of God. Այստեղ 14-րդ խոսքում ինքը սահմանում է թե ովքեր են Աստծո որդիք։ As I said in Ezekiel that God defines who are the people of God. Ինչպես Եզեկիելում ասացի, Աստված սահմանում է թե ովքեր են Աստծո ժողովուրդը։ In Romans chapter 8 verse 14, Paul describes or defines who are the sons of God. Իսկ Հռոմեացի 4-րդ խոսքի 8-րդ գլխի 14-րդ խոսքում Պողոս առաքյալն է սահմանում He says- թե ովքեր են Աստծո որդիք։ He says for as many as, in verse 14 he says, as many as are led by the Spirit of God, they are the sons of God. Որովհետև որոնք որ